խորհուրդը Հայաստանի նկատմամբ մոնիտորինգ է իրականացնում երկու մարդու ջանքերի հանձնակատար Թոմաս Սամուելսոնի ծեկուցում անդրադառնում է իրական օրենսգրքի այդ ժամանակ գործող 300-րդ թվականին եւ նշում, որ այդ օրվանից հստակ չի, որ արդ չէ, թե որ առաջնորդին իրականացված։ Աշխենը ընդունում է, որ 300-րդ թվականը չի համապատասխանում իրավական որոշակության շարտանիշներին։ Դներեք, պարոն Մեջմիրյան, ստիպված եմ արդեն միջամտել, դալի չես խնդրում եմ դուրս գրանք։ Գնացեք մի փոքր հանդարտվեք, հետո մենք ոչինչ չենք անում, ավելի դատարան։ Այնտեղից մեզ ցույց են տալու այս են։ Դուրս եկեք։ Բարացիացում են քաղաքացիները։ Խնդրում եմ ձեզ դուրս եկեք։ Խնդրում եմ ձեզ դուրս եկեք։ Խնդրում եմ կատարեք դատարանի քաղաքացիությունը։ Խնդրում եմ երկուստեք երկուսին է դուրս հրավիրեք, ելով է խոսում զուգահեռ։ Պարոն Մեջմունյան, նստեք։ Դուք խոչընդոտում եք դատարանի բնականոն աշխատանքը, կամ դուրս եկեք, կամ դուրս եկեք աշխատեք։ Ուրեմն Oh, my God.